Աստվածիմ, ես չեմ խնդրում հրաշքներ և տեսիլքներ։ Ես խնդրում եմ ուր, ամեն օրվա համար։ Սովորեցրու ինձ փոքրիկ քայլերի արվեստը։ Դարձրու ինձ հետևողական և պատրաստական, որպեսզի օրվա միապաղաղության մեջ ճիշտ ժամանակին կանգնեմ բացահայտումների ու փորձի առջև, որոնք ինձ կհուզեն։ Սովորեցրու ինձ ճշգրիտ տնորինել իմ կյանքի ժամանակը։ Նվիրիր ինձ ներքին ձայն, որպեսզի առանձնացնեմ այն, ինչ պետք է անել առաջին և ապա երկրորդ հերթին։ Խնդրում եմ քեզանից չափավորություն և զսպվածություն, որպեսզի իմ կյանքի ընթացքում չթրչեմ ու չսողամ, այլ կարողանամ ծրագրել իմ օրը, օրվա ընթացքում կարողանամ տեսնել բարձունքներն ու հեռուները։ Օգնիր ինձ հասկանալ, որ երազանքները չեն կարող օգնել, ոչ անցյալի և ոչ էլ ապագայի մասին երազանքները։ Օգնիր ինձ լինել այստեղ և հիմա, ընդունել այս րոպեն որպես ամենակարևորն ու գլխավորը։ Պահպանիր ինձ այն միամիտ հավատից, որ այս կյանքում ամեն ինչ պետք է հարթ լինի։ Տուր ինձ հստակ գիտակցություն, որ դժվարությունները, ձախողումները, պարտությունները և անհաջողությունները միայն կյանքի բնական բաղադրիչ մասն են, որոնց շնորհիվ մենք աճում ենք ու հասունանում։ Հիշեցրու ինձ, որ հաճախ սիրտը վիճում է բանականության հետ։ Անհրաժեշտ պահին ուղարկիր ինչ-որ մեկին ինձ մոտ, որ քաջություն կունենա ասել ինձ ճշմարտությունը, բայց ասել այն սիրելով։ Ես գիտեմ, որ շատ խնդիրներ որոշվում են, երբ ոչինչ չես ձեռնարկում։ Այդ դեպքում տուր ինձ համբերություն։ Դու գիտես, թե մենք ինչքան շատ ենք զգում ընկերության կարիք։ Թույլ տուր արժանի լինել ճակատագրի ամենահրաշալի և քնքուշ այդ նվերին։ Դարձրու ինձ մարդ, ունակ թակելու այն դռները, որոնք ամենաներքևում են։ Պահպանիր ինձ այն վախից, որ ես կարող եմ ինչ-որ բան բաց թողնել իմ կյանքում։ Տուր ինձ ոչ թե այն, ինչ ես խնդրում եմ ինձ համար, այլ այն, ինչն իսկապես անհրաժեշտ է ինձ, և խնդրում եմ նորից, սովորեցրու ինձ փոքրիկ քայլերի արվեստը։